ժոպեն անգամ թանկ են կյանքի համար։ Ազգուշ ասած բժիշկի խոսքը կարող է հիվանդի մեջ առաջացնել վիճակի վատարացում։ Կարելի է կանխարգելել շատ խնդիրներ, ընդհուպ մինչև այդ ճարագույժ քաղցկեղ կոչվածը, եթե ժամանակին դիմեն բժշկի։ Մենք շատերս ապրում ենք այն իլյուզիայի մեջ, որ մենք առողջ ենք եւ աշխարհը, որտեղ ապրում ենք, շտապահով տեղ է։ Քաղցկեղը դա միայն եւ միայն ախտորոշում է, դա մահապատիժ չէ։ Ամբողջ աշխարհում ասել չասելու խնդիրը մնում է օրակարգի հարց։ Մի օրգան ուզում եք բուժել մյուսի հաշվին։ Հարազատը չէ, որ պետք է որոշի տվյալ հիվանդը բուժվի թե ոչ։ Այսօր կան հիվանդությունների մի մեծ խումբ, որոնց ախտորոշումը դատապարտում է։ Քաղցկեղը բուժվում է։ Դարիճարիքը այսօր երեկոյան 20:35 կիսաբաց լուսամուտներ ATV-ի եթերում։ Բաց չթողնենք։